Վարդան Պետրոսյան, նոր ներկայացում։ Իրավունք չունեմ չխաղալու, խոստացել։ Խոստում։ Գարձեմն է այս նոր իրավիճակին հետ կապված նոր թատերախաղ պիտի մեջտեղ խաղի, հա՞։ Նոյեմբերի 2-ին Ստանիսլավսկու անվան թատրոնը, սկիզբը 19:30-ին։ Ինչու է լուր Վարդան Պետրոսյանը, ինչու չի դատապարտում։ Ես դատապարտում եմ նրան, որ նա չի դատապարտում։ Տոմսեր կարող եք ձեռք բերել թատրոնի տոմսարկից և tomsarkh.am կայքից։ Տեղեկատու հեռախոսներ 094-59-47-44, 010-56-91-99, 060-27-60-00։